արտադրություն։ Ես ներկայացնում եմ Միհր թատրոնը, որը հիմնադրել եմ, եւ մենք կներկայացնենք մի քանի հատվածներ ներկայացումներից, որոնցից մեկի պրեմիերան լինելու է ամսի 4-ին։ Ավելի շուտ սեփական սխալների վրա սովորելու ճանապարհի մասին կխոսամ, որովհետեւ ինձ թվում է, որ շատ կարեւոր է սխալներից չվախենալը եւ իրանց շնորհիվ կրթվելը։ Ոչ թե որովհետեւ ես այդքան խելացի եմ, այլ որովհետեւ չեմ հանձնվել։ Ես խոսելու եմ այդ ձևերի մասին, որ արտահայտվում ենք, ոնց ենք խոսում, ոնց ենք խոսում Հայաստանի մասին, ոնց ենք ներգրավում մարդկանց, որ կան այս երկրի զարգացման մաս կազմեն, ոնց ենք մարդոց ոգին եւ շունչը եւ հնարավորությունները բարձրացնում եւ ոնց ենք անում դրա հակառակը։ Սրա մասին եմ խոսում, պարզապես որ հավելյալ մարդիկ տեսնեն, որ իրենք իսկապես հնարավորություն ունեն, պարզ իրենց խոսածի միջոցով մարդկանց ներշնչելու, մարդկանց խանդավառելու եւ իրենց միջավայրը փոխելու։ Իմ մոտեցումը ցույց է տալիս ինչպես աշխարհը փոխել կրթության միջոցով։ Երբ որ կրթությունը դառնում է ակցիա եւ երբ որ վստահում ենք երիտասարդներին, TEDx-ը մտքեր, exciting, մեծ փորձ է հայ ժողովրդի համար, creative։ TEDx-ը նրանով է կարևոր, որ մարդկանց ստիպում է մտածել, իսկապես խորունկ մտածել, որովհետև խորունկ մտածելուց հետո է, որ մարդիկ կարողանում են անդրադառնալ այն բաներին, որոնք իրենք ուզում են անել այս կյանքում, եւ դրանից հետո է, որ քայլեր են ձեռնարկում։ Ես էքսպերիմենտատոր եմ, ես սիրում եմ նոր ֆորմատը։ Այս եւս մի հնարավորություն է, որտեղ դու կրթվում ես եւ կրթում ես։ Այս տարվա թեման փոփոխության ընդառաջ է եւ այդպես հետաքրքիր ձևով ընտրվեց, որովհետեւ մենք անդադ խոսում ենք փոփոխությունների մասին, բայց կարծես թե որևէ կոնստրուկտիվ մտքեր կամ քիչ են կամ բավարար չեն եւ կարծում եմ, որ շատ ճիշտ տեղն է պարզապես ոչ թե խոսելու փոփոխությունից, այլ իսկական լուրջ մարդկանց օրինակներ բեմում դնել, որպեսզի մարդիկ տեսնեն ինչ է փոփոխությունը։ Փոփոխության ամենատարրական մասնիկը այդ մարդն է, մարդու խոսածն է։ Դրանից է սկսում ամենամեծ հեղափոխությունը։